Ya halime rahat kalsın diye bir soru sandalye. Ornia delmer Jesus Christos, amen. Halimer, vor verginases, sur pieritianunko, yegese arkaitiunko, yevitsinkanko, vor beserginas yevergri, es hats men anapazort, dur mes aesor, yevpomes partis mer, vor besiemen pobum meroz partapanats, yevmitamis mesi porcutiun, Այն հերկյաս մեզի չար է, զիկոյ արկայթյու և զորությու և պար հապիտյանս, ամեն։ Սգործ ես ծերած մերուց ուղիվարան մեզ տեր, և սգործ ես ծերած մերուց մաջովյան մեզ, ամեն։ Ամեն։ Հարգարժան դիկ Հիսուսաննա, շատ սիրելի մեր երկչախմբի անդամներ, մենք այսօր ներկայացել ենք Լուսինե Զաքարյանի տուն թանգարան, ծրագրել ենք նախորդ 3 եկեղեցիների երկչախմբերով, Հյուրավանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, Բուրաստանի Սուրբ Հակոբ և Դիմիտրովի Սուրբ Մարիամ Աստվածածին. Դիմիտրովի Սուրբ Մարիամ Աստվածածնում ունեցած մեր փոքրիկ երկչախմբը երկու հոգեանոց, ուրեմն ցավոք չկարողացան տարբեր հարգելի և ներելի պատճառներով և այստեղ հիմա ներկա են Հյուրավանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու և Հուրաստանի Սուրբ Հակոբ եկեղեցու երգչախմբերը։ Շատ ուրախ եմ։ Նաև մեր երգչախմբերին տեղեկացնեմ, որ իմ շփումը դիկին Սուսաննայի հետ շատ հետաքրքիր է ստացվել, ինքը ոչ միայն այստեղ տնորեն, այլ նաև բժշկական համալսարանի դասախոսներից մեկն է, և մի գեղեցիկ այցելության առիթով, հոգևոր մի կարևոր գործողության և սպասավորության առիթով, ուրեմ առիթ ունեցանք ճանաչելու և հարգելու հայ քրիստոնյա դիկին Սուսաննայի և տեղեկացանք, որ Լուսինե Զաքարյանի տուն թանգարան այսպես լավ գործում դրության մեջ է, և նա մանավանդ ես հատկապես կուզենամ այդ հոգևոր շնորհ այսօր առնենք, որտեղ Լուսինե Զաքարյանը ոչ միայն սոխակն է Հայոց, հոգևոր երգի սոխակը, այլ նաև իր կյանքի մեջ այսպես պահեր կա, որով նա դավանել է Աստծուն, դավանել է Աստծու Սուրբ եկեղեցի, և խնդրեցի, որ դիկին Սուսաննան հատկապես այս տեսակետից մեզ ներկայացնի։ Շատ լավ է։ Շատ լավ է։ Շնորհակալ եմ։ Ինձ համար շատ հաճելի է ձեր հոգևոր ներկայությունը։ Ես երկար հանդիպումներ չեմ ունեցել, բայց ինչքան որ հանդիպում ունեցել եմ, ինձ համար հաճելի է եղել, որ այդպես քարացած դոգմատիկ մտածողություն չունի ձեր Տեր Հայրը, այլ նաև գիտության մեջ խորացած է և հավատքի մեջ։ Հիմա ես ուզում եմ ձեզ ողջունել Լուսինե Զաքարյան տուն թանգարանում։ Լուսինե Զաքարյանը այն եզակի միակ երգչուհիներից է եղել, որին իրավունք է տրվել երգել Փարիզի Աստվածամոր տաճարում, որը ցավոք այրվեց։ Այն երգչուհին է եղել, որը 34 երկար ուզիկ տարիներ երգել է Էջմիածնի Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում տաճարում, և ինչպես է եղել, ծնվել է Ախալցխայում, Վրաստանում, ավարտել է ռուսական դպրոց, այսինքն այնտեղ չի ավարտել, ընտանիքը տեղափոխվել է Երևան, գնացել է Երևան, շարունակել է Չկալովի ռուսական դպրոցն է ավարտել, այնուհետև ընդունվել է Ռոմանոս Մելիքյանի անվան ուսումնարանը, այնուհետև ընդունվել է կոնսերվատորիա, որտեղ որ սովորել է գերազանց է սովորել, ահավոր աշխատասիրություն ուներ, պատասխանատվության բարձր զգացում ուներ, և կոնսերվատորիայում, մինչև կոնսերվատորիայի երգելը, Ռոմանոս Մելիքյանում իրեն սոլֆեջոյի ուսուցիչը Հրանտ Գևորգյանն էր, որը Էջմիածնի Մայր տաճարում դիրիժորներ, խմբավարներ երգչախմբեր։ Ահա Լուսինեն, որ չգիտեր, կարգին մարդավարի հայրենի չգիտեր, գրաբարի մասին խոսք չկա, իսկ ինչպես պիտի երգեր Էգմալյանի պատարակը, ուրեմն դա գրում էր ռուսերեն այդպես տարերով հայրեն բարը, ասում են ոչինչ չի ստացվում։ Վերջը համառորեն սկսեց սովորել ուրեմն հայրենը, և Հրանտ Գևորգյանին խնդրեց, ասեց կարելի է, որ ես էլ գամ Էջմիածնում երգեմ,
հրատ գերուսն ասեց, բայց դու ոնց պիտի երկես քո ռուսական ակցենտով, բուջուրի կուրնոսի քիթիկ ուներ, խոշոր աչքեր ուներ, շատ գեղեցիկ տեսք ուներ, բայց ռուսական ակցենտով էր ամեն ինչը. Վերջի երկու ամիս պարապեց Հրատ Գևորգյանը հետը, և երբ որ առաջին անգամ մինչև նրա երկել է չմիացնում Հրանտ Գևորգյանը վեհապար տիրոջը, Վազգեն Կաթողիկոսին ասել էր, որ այսպիսի մի աղջիկ կա, շատ հավատքով է, ուզում է երկել, բայց ռուսախոս է, ռուսերեն գիտի, հայրեն չէ, հա ինչպես պիտի երկի, Եկբալյանի գրաբարով ոնց պիտի երկի, երկու ամիս պարապելուց հետո, փորձի համար Հրանտ Գևորգյանը բերում է չմիածին, երկում է, երբ որ Սուրբ-Սուրբի մասն է գալիս, Լուսինեն երկում է, իսկ նա չէր երկում, երբ որ երկում էր, չէր մտածում դիաֆրագման ինչպես լինի, տեխնիկական ինչ հնարներ օգտագործեմ, երբ շնչեմ, երբ դետված չկար, երբ սկսում էր երկել, նա արդեն երկրի վրա չէր, նա արդեն վերևում էր, անեանում էր, և իր հետևից անտես լարերով տանում էր իր լսողին, քարանում էր սրահը, երեխաները նույնիսկ լռում էին, Եվ երբ որ ապշահար Կաթողիկոսը, ուսով է, ինչ նոր ձայն է, ես ինչ բան է, ուրեմն երբ որ վերջացավ պատարակը, Հրանտ Գևորգյանը մոտեցավ, ասեց, ես ինչ է, ուսով էր երկում, ասեց վեհապար դեր, այն աղջիկն էր, որի մասին ձեզ ասում էի, որը համարորեն ուզեց, ոչ թե ռուսերի տարերով, բարերով, այլ ուզեց սովորել. Այդ ժամանակ Խորեն Պալյանը, որը ծնվել էր արտասահմանում, ծնողները Սիսից էին, հետո Բերութ, հետո ուրեմն Գյումրի, հետո Երևան, հետո Էջմիածնի ճեմարանի ուսանող, ուսանող էր, այնպես էր սովորում Խորենը, ուրեմն, որ ասում է առավոտ հինգին էի արթնանում, մինչև մյուսաները կարթնանային, վանքի պատերի տակով, սերտելով, բերանացի անելով բոլոր շարականները անգիր է անում մինչև մյուսները կարթնանային։ Դրա համար երբևէ նա չօգտվեց տեքստից, բերանացի գիտեր 1500 մոտ 2000 շարական, եթե բացի իր աստվածաշունչը որևէ էջ մի նախադարություն կարդայր, ինքը կշարունակեր։ Այդպես գրագետեր, կայացած էր, գրաբար հիանալի գիտեր, և վեհապար տերը նրան հանձնարարեց, ասեց այս աղջիկը նոր զբաղվիր, պատրաստ իր նրան, հայոց պատմություն, հայ գրականություն, եկեղեցական արվեստ, եկեղեցական տեսություն, այսպես ուրեմն Խորենը զբաղվեց իրենով։ Լուսինեն ավարտեց կոնսերվատորիա, և ես հիշում եմ, երբ որ նրան Սվետլանա էր, Լուսինեն դարձավ հետո, 64 տարեկան ես գիտեմ իրենց, Եվ ճանակ մազերը բարձրացնում էլ վերև, կուրնոզի գիտիկով, Ռախմանինը, Չեխովս, կեսպես բաներ են երկում բեմում։ Եվ երբ որ Խորենի ազդեցությունը եղավ և նա արդեն հասկացավ, որ դեպի հոգևոր երկը պիտի գնա, իսկ ինչ արեց Խորենը, չլիներ Խորենը, ես ասեմ ձեզ մի փոքրիկ դրվակ, որը ձեզ կօգնի հասկանալ Խորենի դերը Լուսինեի կյանքում։ Ուրեմն Լուսինե Զաքարյանին, Խորեն Պալյանին, հրավիրել էին Բրյուսովի անվան ռուսաց և օտար լեզուների ինստիտուտ, միջոցառումը նվիրված էր Պարուշ Սևակին, Պարուշ Սևակը անդրելի զանգակատումն էր գրել չքնաղ գործը, և նրան նվիրված էր, ինձ էլ գնացել է հետները որպես նվագակցող, սկզբունքորեն ես նրանց նվագակցելու իրավունք չունեի Լուսինեին, ինչու, որովհետև ես ավարտել էի դպրոցը երաժշտական, բայց Լուսինեն կոնսերվատորիա էր ավարտել, նա ուներ բարձրագույն կրթություն, բայց Խորենին նվագակցում էի, մի քանի տարի նվագակցել եմ, իսկ Լուսինեին առիթից առիթ, հիմա այդ առիթով նվագակցեցի երկուսին էլ, հետո բանի Սևակի տված ինձ հետ քիչ ենք, բայց այնք բանաստեղությունը արտասանեցի, որից հետո Սևակ մեզ հրավիրեց իր քաղորոշ տուն փոքրիկ թեթև խնջուկի, լավ, և այդ խնջուկի, այդ անմոռաց խնջուկի ընթացքում, երբ որ նստած են մարդիկ խմում են Լուսինեի գենացը, Սևակը, բաժակը չխկացրեց Խորենի բաժակին, այպես տարակուսած, զարմացած բոլորս փորձում ենք հասկացնենք, որ Խորենի գենացը չի Լուսինեին է, որ չի հասկացավ էլ Սևակը ինչ է անում, միակ պաուզա տվեց ու ասեց Լուսինեի ծնունդով մենք Խորենին ենք պարտադրում, չլիներ Խորենը, հրաբարի նրա կատարյալ իմացությունը,
Լուսինե, ախաց հայց է կասկատարյալ աշխարաբար չգիներ, հայրեն չգիներ, ուննած գրապար իմանար, գնար դարելի խորքը վերցներ մաշտոց, վերցներ շտորհալի, վերցներ նարեկացի երկեր, բայց նա արեց այդ բանը, վերցրեց և մի նոր փայլով, մի նոր գույնով ներկայացրեց շտորհիվ խորենի, և դա պարոն Սևակի խոսքերն են, ճիշտ է, չեմ ուզում շատ մեծ արել խորենին, որովհետև խորենը կարող է ինձ վրա էլ ազդեցություն ունենալ, մի ուրիշի վրա էլ կարող է ազդեցություն ունենալ, բայց աստվածատուր շնորհը Լուսինեին էր, այն պարարտկողը, որտեղ սերմը ցանեց խորենը, այդտեղ ծիլ տվեց Լուսինեն էր, որտեղ ի բնեի ծնեի երևին ածնվել էր հոգևոր երկերկելու համար, և ճիշտ է ասում է, ահա ձայնի բյուրեղը, ահա երկին համեղը, ահա դառնության դեղը, էջ միասնական դեղը, Լուսինեն հրապույր է, քաղցր ու ամուր քույր է, զինք չտեսնողը բույր է, երկներ երկ չէ, այ բույր է, և հարգանս իրեն պլպուլները կլրեն, Լուսինեն երկած ատեն զուրբեր կարդնանք ունեն, երկե Լուսինե, երկե, երկի Ագոստներ երկե, երկե Լուսինե, երկե, ըսպիանանք մենք վերկե, երկե Լուսինե, երկե, երկդ օրհներք, աղոթք է. Իսկ ինչ է ասում Վահագն Դավթյանը, ասում է, որտեղից եկավ նա այսքան անեղծ, այսքան ոգեղեն, այսքան անմեկին, և ինչ հրաշքով խաչքարից հանեց նրա մեջ նիշխող մաքուր մեղեդին, երկեց, և հուշեց ձայնն այդ մոգական, որ այդ թփխրուն աղջկահոգում դարերի ձգվող ոգիկ այդքան, ուրեմն շատ ենք համար ուտոգուն, և փառք ուրեմն քեզ երկո խաչքար, քեզ մկրտության սուրբ ավազան, դարերի ձգվող մեր հոգու բարբար, դարերի ձգվող մեր ոսկե տար։ Լավ էր։ Շատ։ Խորենը, ուրեմն 67 թվին այս շենքը կառուցվեց, և 65 թվին խորենը դիմում գրեց դուրս եկավ էջ միածնից, լուսարարապետներ, գրագետեր, աջ ձեռքներ, թվում էր թե մեծ ապագաններ, մեծ ապագաններ Վազգեն Կաթողիկոսից հետո, բայց գրեց դուրս եկավ, երկու տարի հետո միայն Էջմիածին ամսագիրը գրեց, որ Վեհարանը լսեց խորենի եկեղեցական անունը Մեսրոպ է, Մեսրոպ վարդապետի խնդրանքը, և որոշեց թույլ տալ նրան կարգալույց լինել և անցնել աշխարհի կյանքի, երկու տարի սպասում էին, թե նա կարող է հետ գնա, բայց ինչու դուրս եկավ, շատերը մտածում են Լուսինեի համար այդպես բան գոյություն չունի, նա դուրս եկավ, որտեղ ասում էր նույն 65 թվին ես էլ եմ ընդունվել համալսարան, ինքն էլ է ընդունվել համալսարան 64-ին, երկուսս էլ, և Էջմիածնի ճեմարանն ավարտել և համալսարանն ավարտել նույն բանն է, միայն ճեմարանում ենթադրենք աստվածաբանություն են անցնում, ծիսական և այլ եկեղեցական առարկաներ, այս համալսարանում էլ անցնում են ենթադրենք գիտական կողմ և ՍՄԳԿ-պատմություն, հասարակագիտություն և այլն, ուրեմն ընդունվեց համալսարան, և շատ կարճ ժամանակում ավարտեց համալսարան, ու անմիջապես վերցրեցին իրեն հայոց լեզվի պատմության ամբիոնում որպես դասախոս, այդ օրը ուրեմն Ֆրանց Վերֆելի Մուսալերան 40 օրը գրքի շնորհանդեսներ համալսարանի Սև շենքում, Աբովյան փողոցի վրա, որ կա առաջ այդ շենքն էր համալսարանի շենքը միայն, գեղեցիկ դահլիճ ուներ, և ուրեմն առաջին կուրս ընդունվողներին, կոմերկմիության աշխատողները, լիդերները, առաջնորդները գալիս, հարցնում էին՝ դու ինչ գիտես անել, մեկ ասում էր նվագել, մեկ արտասանել, մեկը նկարել և այլն, կարճ ասաց, ես որ նվագում էի և արտասանում էի այդ օրը, Մուսալերան 40 օրը, և նվագեցի Կոմիտաս Արամ Խաչատրյան և այլն, և արտասանեցի, խորենը երգեց, ես իրեն չեմ ճանաչում, ինքը ինձ չի ճանաչում, վերջում ինձ մոտեցավ, ասեց, դուք էլ եք համալսարանում սովորում, ես էլ եմ սովորում համալսարանում, ամեն անգամ ասեց, երբ որ ես երգում եմ, գնում խնդրում եմ կոնսերվատորիայից մեկ-մեկին, որ գա ինձ նվագակցի, կամ գալիս են, կամ ուշանում են, չի ստացվում, չի ստացվի, որ ասեց դուք ինձ նվագակցեք, ինչու չի ստացվի,
Որը քաղաքն էլ չգիտեր, երբ որ մենք փորձ էինք անում համալսարանում, հետո պիտի ուղեկցերին ստում, չէ, ինքը ինձ հարցնում էր, հետո ոնց պիտի հետ գնա, որ բոնջի կանոնցի կողքը հանրակացարանն էր, կոչվում էր դասախոսների տունը, մա քանվել է, ինչ են անում, չգիտեմ. Ուրեմն խորենը այդպես մենք փորձեր էինք անում, եւ երբ որ մի երեք նոտա էինք վերցնում, որ պիտի բեմ բարձրանանք, դա հնարավոր չէր, մի 10 երգ պահանջում էին, ոնց որ նոր կոմիտաս եկած լիներ. Ինքը երգում էր հոգևոր երգեր, ռազմական երգեր, այնպես ինչպես ինքն էր երգում Մոգաց Միրզան, ես դեռ չեմ լսել որևէ մեկից, ինչպես էր երգում Հայաստանը, Հայաստան, վերջում էլ ինչ հրաշք էր երգում, ուրիշ երգեր, եվրոպական ևս երգում էր, ռազմական երգեր, հայրենասիրական երգեր, ժողովրդական երգեր եւ այլն, եւ 10-13 երգ էին ստիպում, որ ծաղտալով, որ մենք ինքը երգի նոր մեկ դեմից հեռանանք, չէին թողնում, որ ինքը գնար։ Գիտեք ինչ, ժամանակաշրջան էր 60-ական թվականները, ժողովրդի հոգևոր վերելքի ժամանակաշրջանն էր։ Տեսեք, Դավիթ Սասունցի, Սասունցի Դավիթը ստեղծվեց Երևանի քոչարը, քանդակը, որ աշխարհը չունի այդպիսի քանդակ, Սևակը գրեց իր անլրելի զանգակատունը, Արամ Խաչատրյանը գրեց իր Սպարտակը, ստեղծվեց ուրեմն այդ բանը, Եղևնի մեջ հուշարձանը, Ծիծեռնակապերթում, տեսակ ինչ հուշարձան էր, ուրեմն նման բաներ տեղի ունեցան, Մաշտոցի 1600-ամյակներ, Սայատնովա 250-ամյակներ, հոգևոր երգի զարթոնք էր, և թվում էր, թե պակասը դա էր, հոգևոր երգն էր, իսկ ինչ հոգևոր երգ, աշխարհիկ բեմերում մեր Արամ Խաչատրյան, Գամարտով Աբաջանյան համերգեցրածներում ոչ էր կարող գնալ երգել հոգևոր երգ, չկար այդպես բան։ Նույն երգչախումբը, պետական ակադեմիական երգչախումբը, իր համերգը պիտի սկսեր Ձոն Լենինին, Լենինին նվիրված մի բան պիտի լիներ, Ուսարթոնը, նոր հետո նրանք հայկական երգեր։ Լուսինեն ու Խորենն ինչ արեց։ Հոգևոր երգ Արքելյան էր։ Արքելյան էր։ Պարտադրված անաստվածության տարիներին հոգևոր երգ չէր կարող երգել։ Եվ ինչ արվեց։ Ուրեմն համերգ է տալիս Լուսինեն, չնայած ասում եմ սկզբից, ինձ որ վախենում էր, ասում եմ, չգիտեմ, մեզ դահլիճում, որ համերգ տա, մարդ կհավաքվի, այդ վախը կա, բայց հավաքվեց, մարդիկ նստած ապշահար, երգում էր ինքը, Կոմիտաս, եւ տարբեր բաներ, եվրոպական, ռուսական, հայկական, վերջում, երբ որ շատ բիս էին տալիս, նա սկսեց երգել հոգևոր, Հավուն Հավուն, Մայր և Բույս, Քրիստոս Հարյավի Մերելոց, ես ինչ գիտեմ, Սուր Սուր, ապշահար էին մնում մարդը, ես ինչ պատ, ես ինչ երգել են, չգիտեին, երբ մի կարկանում էին մի պատ, հետո սկսում էին ծապտալ, չհասկանալով, թե սա ինչ բաներ են, ուրեմն ինչ արեցին Լուսինեն ու Խորենը, նրանց մեծ դերը ո՞րն էր, եկեղեց ու պատերից դուրս բերեցին այն, ինչ որ ժողովրդը ուներ և չուներ, ուներ, բայց միայն երգում էին եկեղեց ու պատերից ներս, և չուներ, որտեղ մնացած տեղում ոչ չէր երգում, ուրեմն սկզբից որպես բիս սկսեցին երգել, հետո կոմպոզիտորների տան դահլիճ կար, Ժանակ Էդվարդ Միրզոյանն էր նախագահը, ուրեմն առաջին երգանը, երգեհոնը այդտեղ դրվանը, երգեհոնը հա, այդտեղ դրվեց, և վերնագրեցին, որ միջնադարյան երգեր, ինչպես վերնագիր դրեցին, նույնիսկ Իսագրագետ որոշ նաև հայեր, նաև ռուսներ, օրինակ Հորժան, ստեղծագործությունը թարգմանել էին Ացովսկի Չաս, Հորժան, Հորժան ժամ, հայրիկի ժամ, այդ ինչ Հորժան, երբ, երբ, Հորժան մտցես Սուրբ Խորան, անդ հիշեցես ըզ մեզ ննջեցյալսըն, երբ որ մտնես Սուրբ Խորան, հիշիր մեզ մեռածներիս, երկը դար է, Անգրագետ, Կիսագրագետ, Ացովսկի Չաս, նույնիսկ երբ որ Լուսինեն երգում էր որևէ երգ նման մի բան, Տեր ողորմյա կամ Սուրբ Սուր կամ որ, ուրեմն պիտի թարգմանեին, թե ինչի մասին է, սիրո մասին է կամ չգիտեմ ինչի մասին է, վախ, վախ կար, պարտադրված անաստվածության տարիներին, շատ լավ բան կար Սովետ Միությունում, բայց այդ անաստվածությունը դա շատ վատ էր, որտեղ ուի 70 տարի անաստվածություն քարոզեցին, բայց Աստված դուրս չեկավ մարդու միջից, որտեղ մարդ հասկացավ, եթե Աստված չունես մեջը, դու անասուն ես, ուրիշ բան չկա, որ օգտագործես, անասուն, ուրիշ բան չկա, և Խորենն ու Լուսինեն եկեղեցու պատերից դուրս բերեցին այդ հոգևոր երգը և նվիրեցին երաշտասեր հասարակությանը աշխարհիկ բեմերի, և Հայաստանի, և աշխարհի, հասկանում եք, և ինչ արեց ինքը, պաստորեն
այդ պարտադրված անաստղության տարիներին, ով հայոց աշխարհ, ով սուրբ-սուրբը երկելով, ինքը երաշտասեր հասարակության քիմքին հասցրեց եւ նրա հոգուն ու մտքին հասցրեց հայ հոգեոր երկի համաքրիստոնեական բովանդակությունն ու անկրկնելի հմայքը։ Սա արեցին իրենք եւ որտեղ գնացին երկեցին, իսկ խորելու թույլ չէին տալիս, որ Լուսինեի հետ գնար, օրինակ Արգենտինայից հրավեր էին ստացել, որ Լուսինեն ու խորելու գնամ երկեն զուգերքերը, Գովյայի Երուսաղեմ, ուրեմն Գիշերն Անուշե, Գետակի Ափին, շատ տարբեր երկեր, զուգերք Հաբրբան, որ երգում էին, խորենն ասում էր Հաբրբան, ոնց էր ասում ինքը Ջան է Ջան, ոչ ոքի պես Ջան է Ջան չէր ասում, ոնց որ ինքն էր ասում։ Եվ այսպես, ուրեմն, որպես օրենք, կարգեպեն, այսպես ասած, պետ անվտանգությունը խորենը մերժում էր։ Լուսինեն այնքան փափուկ բնավորություն էր, նա Գոհար Գասպարյան չէ, որ երկու ոտքը դներ մի կոշկի մեջ, ասել, չհասկացա, ինձ կանչել են իմ ամուսնու հետ, որ մենք գնանք զուգերքեր երգենք, ինձ թողնում եք, որ ես գնամ, ի՞նչ անեմ, փողոցից մեկին բռնեմ, ասեմ, արի ես երգի, բայց ինչի՞ եմ գնում, գնում էր ինքը, գնում էր, խորենը մնում էր, հիմա, խորենը, որ ասեմ ձեզ, որ Լուսինեն կապ չուներ կենցաղի հետ, բոլորովին, նա հողեղեն էր, բայց հողեղեն չէր, երկնային էր, և կենցաղի հետ, փողի հետ, որևէ առանցություն չուներ, Լուսինեն խորենը գրում էր մի ցուցակ, քեզ ենթադրենք կբերես, դե այնժամ սովետի մեջ էլ ինչ կար, դուրս էին գնում, որ բերի, նրանք ջինս էին բերում, կոկակոլա էին բերում, զարմանալի բաներ, ինչ-որ մի հագուստ էին բերում, որ այստեղ իր զորով ճարեր, գրում էր քեզ վերարկու, քեզ տա-տա-տա-տա-տա գրում էր, հիմա Լուսինեն եկավ, գնացել ենք դիմավորելու, տրամպից իջնում էր, մի այսպես հսկայական են փափուկ խաղալիքները, որ կան է, արջուկները կամ շները, Ազոն էին ասում իրար, Ազոն էս ինչ է, իրջկայիս համար է, իրջկանելով էր իր քրոջ աղջիկը, որիս իր տեխորեն է ցուցակը վերցրու, ունգի Հայաստանի գյուղերը, քաղաքները, չէ ինչի ճարի են շորերը, որ հակցնես կոկնաշը, հասկանում ես, կամ եթե խորենը ասում էր, Ազոն ջան, Էջմիածնում փող ես ստանում, չէ, որ երգում ես ընդդեմ, ինչ արեցիր այդ փողը, վայ, նվիրեցին եկեղեցուն, Ազոն ջան, եկեղեցուն չես նվիրեց, ստորագրելես, թողելես կասիրին, հասկանում ես, եկեղեցուն թողեցի, ասում էր, շատ երկրային էր, երկնային էր, մենք ուրեմն գնացել էինք Բեյրութ, ու ես ձեզ չեմ հոգնեցնում, չէ, հետարքիր է, ուրեմն Բեյրութ ենք, պետական ակադեմիական երգչախումբ, ով Հովհաննես Չիկիջյանի ղեկավարությամբ, ուրեմն Բեյրութ պիտի գնար հյուրախաղերի, ընդհանրապես Չիկիջյանը վերցրեց Լուսինեին Մոցարտի Ռեքվիեմը սոպրանոյի պարծան կատարելու համար, շատերը ասեցին, վայ, Լուսինեի ձայնը սենեկային է, կամերային է, քնարական է, ոնց պիտի երգի Մոցարտիի, ես միայն մի բան էի պատասխանում, Չիկիջյանը այն արվեստագետը չէ, որ մեկին ընտրի հենց այնպես, նա սխալ ընտրություն չի անում, եթե դա ընտրել է նրան, ուրեմն նա գիտի, որ նա կկատարի, դե օրինակ Փարիզ էր, որ գնացել էինք, Բեթհովենի 9-րդ սիմֆոնիայի և Ռոսինի Ստաբատ Մատերի կատարման ժամանակ, ուրեմն երգչախմբային արվեստում ընդունված կարգ է, մերժելի չէ, երբ որ մարդ օգտվում է նոտաներից, պարտիտուր առջևը դրված երգում են, Չիկիջյանը չի ընդունում այս օրենքը, նա սրտանում է, խմբագրում է աշխարհի օրենքները, ինչպես հանճարները կանեն կամ տաղանդավոր մարդիկ կանեն, բեմ ես բարձրացել, դասը ծովորին որ բարձրացել, սա ինչ բան է, այս վերջերս Հասմիկ Պապյանն էր եկել բժշկական համալսարան, ուրեմն իր ինչ-որ խումբ էր բերել, և ես գողեցի Հասմիկ Պապյանին իհարկե, ասեցի ոնց որ Անահիտ դիցուհու տաճարինքից դասեր էին անցնում ազնվածի նորյորդները, միջև ամուսնանալը հեզության, խոնարհության, համեստության, հնազանդության, ինձ թվում է դուք այդ դասերն անցել եք, ասեց հետո, ասեց ոչ ոք այդպիսի գնահատական, գովեստի խոսք ինձ չէր ասել տիկին Սուզանա, ասեմ, բայց հետո լավ տեղը դրեցիք, ասում եմ ոնց, ասեմ, դե որ ասեցի, բեմ էր բարձրացել, քելեր, ծոլեր, ինյարը, աղջի ջան, եկա բարդ բոլորի մոտ ասեցի, ես չեմ կարող վատբանը տեսնել, ինչ ասեմ, պիտի ասեմ անպայման։ Էն հետանոսներ հետ համլանդերն էր պահոքասավտար չէ։ Բայց դա լավ բան է, եթե ազնուածին,
հարավը զորյորդներին այդ հիմա թող եկեղեցին անի, թող դասեր դա, լեզունայի 8 կիլոմետր երկարացնում է, աղջիքները, այդ խեշտրաններին չգինես, այդ կծկված կսկած, սխալ եմ ասում, ուրեմն 4 մեներքիչներ էին, դե երկչախում Պոչիկի ջանին չի օգտվում բարդությունը, ես ընդեր երկել եմ, 700 գործ, որոնցից մի հսկայական մասը մեծակտավ գործեր, ռեքվիեմներ, օրատորիալներ, չգիտեմ, ստաբատ մատերներ, մինչև վերանացի չի մնաց քննությունը վերցնում, բեր չես բարձրանա, վերջացավ, սա ինչ բան է։ Հիմա ուրեմն այդ մեներքիչները դրել են աղջիկը երգում են, Լուսինեն միակ երգչուհին էր, որ վերանացի։ 30 տարի ամեն աստծո սրսկվելով շաքարախտ ունենալով, իսկ շաքարախտը սովորաբար ազդում էին ժողության վրա, նա երբևէ չոք տվեց նոտաներից, գիշերը չէր քնիք, սովորեր դասը կբարձրանար բեր, հասկանում եք, այդպես էր, Խորենի աշխատասիրությունը, Լուսինեի աշխատասիրությունը, պարտաճանաչությունը, բարեխղճությունը եւ այլն, Խորենը 4 ավարտաճար արտասաներ էր, ոնց որ ակադեմիկոս եկեղեցական, ուրեմն Օշականում վարդապետական իր թեզը դրան էր վերաբերում, ուրեմն այնպիսի մի գրագետություն էր ցույց տվել, որ ինքը վարդապետ էր եւ իսկապես ապագա ունեցող վարդապետ էր այդ մեր եկեղեցում, որտեղ դե բոլորս գիտենք, բոլորը չի որ գրագետ են, գրագետ մարդ է ձեր ղեկավարը, ձեր շատ կարևոր է, գիտեք, որ մարդ լայնածավալ գիտելիքներ ունենա, ինքը համալսարանն է ավարտել, գիտու երկրաբանության մեջ խորացած մարդ է, այսինքն պատահական չի, որ նրանք անգիրան են դոգմաները, ասեմ, եթե դու կրկնենք, պայթում եմ ես անգիրաներից, չի կարելի, ես ուսանողներին եմ ասում, ես ձեզ պիտի սովորեցնեմ մտածել, սովորել, իրար լսել, իրար օգնել, իրար ձեռք մեկնել, սա պիտի անենք մենք, թե չէ անգիրաներով բան դուրս չգա, ոնց պտավ, նենց դուրս կգա Եվրոպեին, պիտի քոնը դառնա, քո հոգուա, ընդ Լուսինես ոչ բոլորից տարբերվեց նրանով, եւ Փարիզում, եւ Բեյրութում, իսկ Բեյրութում ուրեմն գնացինք համերգից հետո, Հանեսյան եղբայրներ կային, որոնք Լուսեին տեսնում Շիրակ երկարան, Շիրակ երկարան, այս Շիրակ երկարանը, երկարաններ շատ եք տեսել երևի, բայց այս երկարանի տարբերությունն այն էր, որ գրում էին նոտաները, բարերը եւ վերջում գրում էին այդ երգի լավագույն կատարողների անունները ըստ հերթականության։ Հիմա ասենց թերթում ենք Բարսեղ Կանաչյանի օրորոցայինը, Լուսինեն նայեց, նայեց, վերջում տեսավ գրած էր Լուսինե Զաքարյան, տակը գրած էր Գոհար Գասպարյան, մի ուրիշ գոռոզ, դատարկ երգչուհի եթե լիներ, վայ, կասեր տեսա, իրենք էլ են հասկացել, որ այդ երգը ավելի լավ է մի երգում, քան դե Գոհար Գասպարյան, բայց սա Լուսինեն էր, իր չափը գիտեր, իր տեղը գիտեր, ընդհանրապես 2 բառ ասեց, Սուսիկ ամոթ է, Սուսիկ ամոթ է, ոնց կարելի է Գոհար Գասպարյանից առաջ գրել իմ անունը, Գոհար Գասպարյանը երգչուհի կոլորատորային սոպրանո, նրա դիապազոն ձայնի եւ նրա աշխարհահռչակ երգչուհի, որի Չիոչիոսանը, Մադամ Բանդերֆլայը, աշխարհի լավագույնն է համարվում, ոնց որ մեր Վիկտոր Համբարձումյանի թիկունքին գցեցին Իսահակ Նյուտոնի վերարկուն, նույն ձևով այդ Չիոչիոսանի հագուստը դրեցին Գոհարի վրա, որ դու ես լավ, Գոհարի մասին գիտեր ինքը, ինքը ոնց կարող ասել, Սուսիկ ամոթ է, ես իմ ուսանողներին եւ բոլոր նրանց, որոնք երիտասարդ են, երգչուհի, ասում եմ, ինչ աստիճանի հասնեք, ինչ կոչումների, ինչ մեդալների ու շքանշանների արժանանակ, մնացեք պարս, մնացեք հասարակ, մնացեք ձեր տեղի իմացող, ձեր չափի իմացող, երբեք մի երևակա եք, մի գոռոզացեք, դա մեղք է, մահացու մեղքերից մեկն է գոռոզությունը, իսկ ինքը չուներ դա։ Իսկ դեկին Սուսանա, այդ ինչ դրվակ էր, որ կանգեն է ստիպել էր, որ կապել է երկողները, չի երկեն են, չմերասնում եվ այլ։ Ով իր ստիպել։ Կանգեն է, որ ստիպել էր, որ չի կարելի է, չմերասնում երկել, խոսխով է ստեղ։ Ա, ասեմ, ուրեմն, գիտեք, նորից էլ է անասպատության տարիներին եկանք, ուրեմն, գիտեք, հանրապետությունները, 15 հանրապետությունների առաջին քարտուղարը
Տվյալ ազգիների կառուցիչներ, երկրորդը պարտադիր ռուսեր, այն ու անդրոպովներ։ Եվ ուրեմն այդպիսի հրաման եկավ Մոսկվայից, որ սա ինչ բան է, օպերայում, ֆիլարմոնիայում, ռադիոյում, երկրորդությունում երգող, երգիչ, երգչուհիները նաև երգում են եկեղեցիներում։ Վերջացավ, հրավիրեցին ժողով, բոլոր երգիչ երգչուհիներին նստեցրին և ասցին, որ վերջացավ, դուք իրավունություն եք եկեղեցիներում երգել, դուք ՍՄԳԿ-ի կուսակցությանը պիտի պաշտեք, ոչ թե Աստծուն պիտի պաշտեք։ Ուչուք ձայն չի անում, նստած են։ Այնպես որ նկատի ունեցեք, ովքեր ֆիլարմոնիայում են, ովքեր հեռուստատեսության ստուդիայում են, ովքեր օպերայում են, ովքեր ուրեմն ռադիոյում են, կողնորոշվեք, կամ այնտեղ, կամ այստեղ, էլի ձայն չկա։ Լուսինեն վերկացավ, կանգնեց, ասեց, եթե ինձ արգելում եք եկեղեցում երգել, ես կգերադասեմ հրաժարվել և ռադիոյից, և ֆիլարմոնիայից, և հեռուստատեսությունից, բայց մնամ եկեղեցում միայն երգել։ Միակն էր ինքը, պատկերացնում ենք, դու շատ նվիրված էր, շատ նվիրված էր, նա հոգևոր մեջն էր, այդ լավ ասեց Վահագն Դավթյանը, որտեղից եկավ, ոնց խաչքարից հանեց նրա մեջ նիշող մաքուր մեղեդին, աստվածային էր, երբ որ երգում էր, վերանում էր, չկար, արդեն երգում էր, որ մահացավ, Վազգեն Կաթողիկոսը դրա համար ասեց, նրա ձայնը այլևս պիտի լսենք երկնքից, որտեղ երկնքում մի հրեշտակ ավելացավ։ Եվ երբ որ երգում է Լուսինեն, մանավանդ Սուրբ Սուրբը, բոլոր հրեշտակները իջնում են Սուրբ Էջմիածին, փառաբանում են Աստծուն, Լուսինեին տված այդ շնորհի և ունահության համար։ Վազգեն Կաթողիկոսը հալալ լինի իրեն, շատ ամեն պատարակից հետո Լուսինեն պիտի գնար, աչը համբուրեր, օժնանքը ստանար և նոր գնար տուն։ Եվ Լուսինեին ուղարկեց Փարիզ բուժվելու, գնաց այնտեղ բուժվելու, ուրեմն շաքարը պիտի բուժեր, ամբողջ աշխարհում չեն բուժում շաքարախտը, եկավ, ուրեմն ինչ էին արել, դոզան պակասեցրել էին ինսուլինի, բայց դրել էին խիստ ռեժիմի տակ։ Լուսինեն եկավ, անցավ սովետական համակարգին, լավ դոզայով սրսկվում էր, ինչ ուզում ուտում էր, հասկացաք այսպես։ Գնաց Ամերիկա ուղարկեց Կաթողիկոսը, որ Ամերիկայում եւ աչքը վիրատի, եւ շաքարի հետ կապված, այնտեղ Ժակուր Ֆալի անունով մեկը կար, բժիշկ էր, որը նաեւ Հակոբ Ուրֆալյանն էր, մեր բժշկական համալսարանն էր ավարտել, նա էլ ուներ էնդոկրին հիվանդություն, շաքարախտ ուներ, Լուսինեն նրանց տանն էր մնում և բուժվում էր, բայց դարձյալ ոնց որ ասաց օգուտ չկար այդ բուժելուց, այսինքն ամեն օր պիտի սրսկվես, ամեն օր պիտի սրսկվես, և շատ տգետն էր, որ երբեմն գնում էին հյուրախաղերի, երբ որ ինքը սրսկվեց, ինքը պիտի ուտի, ինքը չի կարող չուտի, որ չուտես կգնեն կոմայի մեջ, հասկանում ես, օրինակ ասում էին, դեռ չեն բոլորը եկել նստել, բայց ինքը ուտում էր, վայ, դա ինչ աշնորհքություն է, այդ տխմար, մի հատ մտածի, ինչի դե աշնորհքություն անի ես աղջիկ, ուրեմն դրա կարիքը կա, չէ, որտեղ որ Սովետմիության մեջ ուղարկեին հյուրախաղերի Լուսինեին, խորենը հետը գնում էր, պարտադիր, պարտադիր, մի անգամ ինձ էվա, որ Լուսինեն Մոսկվայում պիտի ելույթ ունենար, և իրեն Ուկրաինա հյուրանոցում էին տեղ հատկացրել, ես էլ այդ ժամանակ 7 տարի սովորում էի Մոսկվայում, այնտեղ եմ պաշտպանել ատենախոսությունս դիսերտացիան, անմիջապես խորենը զանգեց, սուս, պետք չէ, որ ինքը գնա հյուրանոցում, կբերես մոտդ։ Ես էլ կոչվում էր Գաստինյան ցահասպիրանտով մերը, բերեցի մոտս, քնեցին, որտեղ գիշերը կարող են ընդառնել վատանա ինքը, դու պիտի մի քաղցր, մի ջեմ, մի մեղր, մի բան, մի կողքդ պիտի լինես։ Այսինքն, եթե Լուսինեն սիրում էր իմ նվագակցությունը, ես չեմ փնովում մյուս նվագակցողներին, կար Մարիանա Հարությունյան, կար Այդինյան, կար տարբեր դաշնակահարներ և բաներ կային, բայց մարդկան նվագակցում թողնում գնում է, գեներալություն, բայց եթե ջիգյալ ես դնում, քեզ համար հարազատ մարդ է այդ մարդը, ու մնում ես մինչև վերջետը, ու գիշերը մոտս մնաց ինքը, քանի գիշեր ընդեղ տարբեր տեղեր ելույթներ ունեցավ, ինչ փայլուն համերգներ տվեց, և մոտն էի մնում, որովհետև տեր էր պետք իրան, այդ մեկը պետք էր, որ ներողություն իրան հարազատ լիներ, երբ որ խորենը չէր կարողանում հետը լինել, խորենը երեխու պես փայփայեց, շոյեց, սեր էր, այդ սերը պատմության ներկայացնելիք սեր էր, ինչ ասեր օրենքի ուժ ուներ խորենը,
որասեր սա պիզայի աշտարակն է, շարժվում է, կհավատար, հասկանում ես, կհավատար, այդպես էլ, հարցեր տվեք ինձ. Ինչ հարցեր առաջացած, երկիշների և փոքրիկ երկիշների մոտ. Ինչ հարցեր ունեք, ասեք, ասեք ճան։ Ինչպես? Հիմա դիգին Սուսանը, կարող ենք այսպես նայենք ես ընդհանուր, հետո կարող ենք սկսենք ես։ Հասեք մի վարկյան ես ձեզ նկարեմ, նոր, հա, նացիրում նստեք, մենք ու ես նստեք ես դե։ Ամենցեք նստեք, թող տպանք։